Ես 100%-ով վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը կեղծելու է ընտրությունները։ 100%-ով, ոչ 99%-ով, ոչ 98, 100%-ով Նիկոլ Փաշինյանը կեղծելու է ընտրությունները։ Ինչու՞։ Կարող եմ բացատրել հանգամանորեն տարբեր տեսանկյուններից, լինելով ուղղակի եւ սովորական քաղաքացի, եւ ընդդիմադիր։ Ինչու չպետք է կեղծի, իրեն ով է խանգարելու։ Դատավորները, դատախազները, սահմանադրությունը, ի՞նչն է խանգարելու Նիկոլ Փաշինյանին, ով կարող է կեղծի զոհերի թիվ, ով կարող է կեղծի Հայաստանի Հանրապետության տարածքը 29800 վերցնում, ասում է, չէ, չէ, այնտեղ մի 200 քառակուսի մետր։ Այսինքն, եթե ինքը Հայաստանի սահմանները կեղծում է, զոհերի թիվը կեղծում է, ինքը անգամ իր ամուսնությունը կարող է կեղծի, չի կարողանալու կեղծի հերթական սովորական ընտրություններ, դա մեկ։ Երկրորդ, անգամ եթե ինքը կեղծեց, մեր գործողությունները, ցավոք սրտի, ընդդիմությունը մի օրակարգով այս պահին չի գնում, որը որ կարող էր լինել լավ մեծ կոնսոլիդացիա Նիկոլ Փաշինյանի դեմ։